Գավառ քաղաքի հացառատ թաղամասի բնակիչ Թակուշի Սպիրյանը 2018-ին բոլորել է իր 100-ամյակը։ Թակուշ տատիկ առողջությունից չի բողոքում, դեռ ինքնուրույն հոգում է իր կարիքները։ Միայն մի քիչ գանգատվում է տեսողությունից ու լսողությունից, բայց իր տարիքը գիտակցելով համակերպվում է այդ վիճակին։ Միշու աշկես չտինում, միշու անգլիներ չլսում, ճոճությունից ես եմ բողոքում, ոչ մի բանից, որ մեծացել եմ, շողոտ ճոճից եմ։ Ամենիչով, լավ, բալեքով, տնով, տեղով, ճժով, պժով, լավ էլն է։ Մինակ ուզում եմ, մինակ ոսուց հանգարտակը մոխտա, մեկին նեղություն չի տա, ատ։ Թակուշ տատիկը խոստովանում է, որ իր կայուն վիճակը պայմանավորված է իր նկատմամբ փոքատարությամբ։ Նա 7 զավակների մայր է, սակայն այսօր նրանցից ողջ են 3-ը։ 7 երեխա, Բարա ջան, 4 աղջիկ, 7-ը, բայց կուրուսներ եմ տվել, լավ, լավ, ես մնաց։ Վալոդյա որդին, դուստրերը Անահիտն ու Կարինեն հավասարապես կիսում են նրա խնամքը և երջանիկ են, որ իրենց մայրն իրենց կողքին է։ Ինքը յոլա իրան տանում, իրա ոտով իշնում, իթում դուրս գալում, էդ են սովորական, էլը շատ նեղություն չտալում մեզի, չէ, բոդայում երբեմն տեղացավում, էդ ցավալու դեպքում էլ տեղ, տալում ենք էդ մարդը լավանում, ասնում։ Թակուշ տատիկի կյանքը իմաստավորվում է թոռների ու ծորների գոյությամբ։ Նա ոգևորվում է նրանց հաջողություններով ու տրտմում նրանց խնդիրներով։ 22 թոռ ունի Թակուշի Սպիրյանը, բայց ծորների թիվը այդպես էլ չմտաբերեց։ Կորել ունի Թակուշ տատիկը, Կարինե դստեր թոռը, ով հաճախ է մեծ տատիկին հյուրընկալվում ու սիրով լցնում նրա օրը։ Թակուշ տատիկը ունի նաև նախասիրություններ, հետևում է հնդկական սերիալներին ու քաջատեղյակ է նաև իր երկրի քաղաքական իրադարձություններին։ Նա ոգևորվել է վերջերս տեղի ունեցած հեղափոխությամբ և մեծ հույսեր է կապում երկրի առաջնորդի հետ։ Նիկոլս երկիրը դեզա, ոնա մի ասես դեմենին պիրա յուր վրա։ Շատ հոշաներ է։ 100 տարին բոլորելու արդիվ Գավառի քաղաքապետարանի կողմից Թակուշ Սահակյանն արժանացավ դրամական պարգևի, այն հանձնեց քաղաքապետարանի աշխատակցուհի Վարսենիկ Խաչատրյանը։ Գավառի քաղաքապետի աջակցությամբ, ավականո հաստատմամբ Թակուշ Սերոփի Սպիրյանին 100-ամյակի կապակցությամբ պարգևատրվում է 100,000 դրամ նվերով։ Ցանկանում ենք իրան քաջառողջություն և երկար-երկար տարիների կյանք։ Թակուշ տատիկը, նրա հարազատներն ու ընտանիքի անդամները իրենց շնորհակալություն հայտնեցին այցելության և նվերի համար, նշելով, որ դա առանձնահատուկ ոգևորեց մեծ տատիկին։ Ալվարդ Մանուկյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Եղամա օր։